ԵԱԿ-ի ՄԱՄՆ մշտական ներկայացուցիչ Մայքլ Քարփենթերը ճեպազրույցի ժամանակ անդրադարձել է Հարավային Կովկասին, նշելով, որ Միացյալ Նահանգները խորապես ներգրավված է տարածաշրջանում, մասնավորապես հայ-ադրբեջանական հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման գործընթացում։ Ես պետք է ասեմ, որ խորապես ներգրավված ենք այս գործընթացում, շատ շահագրգռված ենք խաղաղության համաձայնագրի ապահովման հարցում և մենք շարունակ ենք ուղիներ փնտրել նախարարների և առաջնորդների հանդիպում կազմակերպելու համար։ Մենք մեր նպատակը պարզ է, մենք ցանկանում ենք որքան հնարավոր է շուտ սահմանազատված տեսնել սահմանը, մենք ցանկանում ենք որքան հնարավոր է շուտ տեսնել խաղաղության համաձայնագիրը երկու կողմերի միջև, ասել է նա։ Ամերիկայի հայդատի հանձնախումբն ԱՄՆ օրենսդիրներին կոչ է անում քննարկվող տարեվերջյան ծախսերի փաթեթում ընդգրկել Արցախին 50 միլիոն դոլարի օգնության փաթեթը։ Սենատի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահ Մենենդեսին ուղված նամակում նաև նշվում է հետևյալն, ինչպես ցավալիորեն երևաց ձեր լսումների ժամանակ, ԱՄՆ ներկայիս ներգրավվածությունը տարածաշրջանում ղեկավարում է նավթով հարուստ ադրբեջանի կողմից կորումպացված բռնապետություն, որին Բայդենի վարչակազմը թույլ է տվել թելադրել ԱՄՆ-ի քաղաքականությունը։ Հայաստանի հատուկ հանձնարարություններով դեսպան Էդմոն Մանուկյանն արձագանքել է Ադրբեջանի արտաքին գործերի նախարարության հայտարարությանը, որը հայտարարել էր, որ Պրահայի և Սոչիի հանդիպումներում չի հստակեցվել, թե ինչ քարտեզների հիման վրա պետք է իրականացվի Հայաստանի և Ադրբեջանի միջև սահմանների դելիմիտացիան։ Արձանագրելով պետական սահմանի առկայությունը, մենք բազմիցս բարձրաձայնել ենք, որ Հայաստանի Տավուշի մարզի Միշար գյուղերի Բերքաբեր գյուղի Բարելահողերի մոտ 70% և Ջրամբարի մեծ հատվածը Պարավակար գյուղի Բարելահողերի մոտ 70% Այգեովիտ և Վազաշեն գյուղերի Բարելահողերը ևս 90 թվականներից մինչև հիմա օկուպացված են Ադրբեջանի կողմից, Հայաստանը հետևողական է լինելու, որ նշված տարածքները նույնպես վերադարձվեն, ասել է Մարուկյանը։ Նիդերլանդների թագավորության արտակարգ և լիազոր դեսպան Նիկոլաս Յակոբս Խմերեսը մեկնել է Ջերմուկ։ Այս մասին հաղորդագրություն է տարածել Ջերմուկի համայնքապետարանը։ Համայնքի ղեկավարի տեղակալ Վարդան Սարգսյան ուղեկցությամբ դեսպանը ծանոթացել է քաղաքին սեպտեմբերի 13-ի ադրբեջանական ագրեսիայից հետո այնտեղ տիրող իրավիճակին։ Համայնքապետարանից հայտնում են նաև, որ Ջերմուկում մաքրվող կարգի են բերվում և կահավորվում են ապաստանները։ Եվրանազդաժողովը հանդես է եկել նախաձեռնությամբ ստեղծել Ուկրաինայի հարցով միջազգային դատարան Մակի Հովանու ներքո, այս մասին հայտարել է Եվրանազդաժողովի ղեկավար Ուրսունա ֆոն դեր Լայենը։ Շարունակելով աջակցել միջազգային քրեական դատարանին, մենք առաջարկում ենք ստեղծել հատուկ դատարան Մակի աջակցությամբ, որը կհետաքննի և քրեական պատասխանատվության կենթարկի Ռուսաստանին։ Մենք պատրաստ ենք սկսել աշխատանքը միջազգային հարության հետ, որպեսզի ավելի լայն միջազգային աջակցություն ստանանք հատուկ դատարանի համար, ասել է Ուրսուլա ֆոն դեր Լայենը։ Խմբային փուլի վերջին տուրի խաղում ամերիկացիները 1-0 հաշվով հաղթել են Իրանի հավաքականին, այս հաղթանակի շնորհիվ ամերիկյան թիմը երաշխավորել է մրցաշարի պլեյոֆի ուղեգիրը։ Իրանցիները չկարողացան նվաճել հաջորդ փուլի ուղեգիր, թեև ԱՄՆ հավաքականի հետ խաղում նրանց ոչ ոքին բավական կլիներ, հանդիպումից հետո ԱՄՆ հավաքականի խաղացողները մխիթարել են իրանցի ֆուտբոլիստերին՝ պաշտպաններ Ռամեն Ռեզայանին, Աբոլֆազ Ջալալին և իրանցի այլ խաղացողներին։